Կինը անverջ մի գարուն, լոկ մարմին չի աշխարում, նա ոգի է լուսեղեն, օջախի սյուն, ապավեն, կինը հմայք, կինը սեր և հրեշտակ լուսեթև, աստվածամայր ու եթեր, կինը աղոտք, աստծո հևք։ Ով մահկանացու, անսիրտ ու անգութ, ետնա իր անցած քո ճանապարհին, որ տրորեցիր արևներ բազում, շուրջը ցրելով հոգեմաշ թախից, եւ ամենքի պես ցանկացար խլել իմաստախոհ իմ մտքերը անեղծ, սակայն հավատքով բարձր ամենքից իմ մեծ աշխարհում մենակ մնացի։ Մեծ խորհուրդ ունեմ ես արևի հետ, բողոքներ չունեմ անմեղման կամ պես, որ սրտիս միջով ճանապարհ բացել հավերժի համար սեր է անթեղել։ Երբեք թափառող սեր չեմ մուրացել, ոչ էլ իմ բախտն եմ մեկից աղերսել, քանզի աշխարհում ամենքն են խաբված, իսկ իմ սերը միշտ վեհ ու հպարտ։ Աստված ինձ միայն լույսից է կերտել, իբրև ապացույց չար կամ աշխարհի, որ անհատներ կան այնպես շիպ-շիտակ, մաքուր ու ճերմակ մեծ սիրո նման, քեն չկա հոգուս ոչ մի անկյունում, գարնան զարթոնքի շողերի նման, ով չի հասկանա, վայ կասեմ նրան, իր վաղվա համար արցունք է հյուսում։ Շատերը գուցե ինձ չեն հասկանա, ոլորապտույտ աշխարհների մեջ, հոգուս խորհուրդը ինձ վեր է հանել, որ ապրեմ բարձր, ինքս ինձ նման։ Ինձ ազդեց բավականին շատ իմ երկրի վիճակը, ասենք երկրաշարժը, անմասն չմնաց իմ հոգևոր աշխարհը, երկրից նման իմ հոգին էլ ցնցվեց եւ ճակ տվեց, շատ ճակ տվեց։ Եվ դրանք էլ հենց այնպես չեն մնում անպատասխան ստեղծագործությունը կամ ոչ թե բառեր, ոչ թե խոսքեր, այլ հոգևոր մտքերը անմասն չեն մնում։ Ինձ դրան հաջորդեց ինչպես բոլորին, այնպես էլ ասենք մեր պատերազմական դրությունը հայոց աշխարհում, որը չէինք էլ սպասում, լսել էինք պատերազմ, բայց չէինք տեսել։ Մեր ժողովուրդը նաև դա տեսավ, մեր ժամանակի սերունդը իհարկե։ Դա ինձ ահավոր ցնցեց, որտեղ ես կորցրի արյունս, տվեցի արյունս այդ պատերազմում, որը անմասն չթողեց իմ հոգևոր աշխարհին, բայց ես միշտ լավատես եմ, ասենք պատերազմների մեջ, տարերկային աղետների մեջ, ես լավն եմ ուզում ամեն ինչի մեջ տեսնել, որ ի վերջո ոչ մի բան չի անհետ կորում։ Փյունիկ կարծեք չէ, ասենք վերխոյացում, վերակենդանացում եւ ավելի վառ, ավելի հավերժին մոտեցող երևույթների մասին եմ ես խորհում, որ հենց այնպես ոչինչ չի լինում։
երկինքն է մռայլ, և ծուխն է ելնում, փոթորկից հետո անձրև չի տեղում, ծովն ալեկոծված տխուր հառաչում, երկնքին նայող հայացքով տնքում, հավքերն էլ ասես իրար ձայնելով, հեռացել են ու գարուն չի գալիս, իսկ թե գարուն է, ոչինչ չի ծաղկում, երկնային Տերը ինչ է մտածում, ամեն ծաղկի մեջ սև ամպ է նստել, ամեն թփի տակ արկեր են պայթել, շուրջը խավար է ակոսված հերկեր, տանկերի ոռնոց խլացնող կանչեր, երկնային ողբը իր մեջ է առել, բազում արնաքամ մարդկային կյանքեր, հանգչում է օրը ու դեռ չբացված մթնում է կրկին աշխարհի վրա, օդը քչացել, հացն է մոխրացել, ջուրն է քարացել հայի սրտի պես, քարացել է, բայց նա չի վերացել, քարացել այնպես, որ հարատևի, անշուշտ պետք է, որ հայը քար լինի, որ իրեն տրված մեծ խաչը կրի, քարի պես ամուր, անսասան ու բիրտ, քարեղեն կառույց, սարի պես բարձունք, հայի թախիծը ոչ ոք չի տանի, տառապանքներն ու անկոտրում կամքը հատուկ են նրան, մենակ է կյանքի մահվան դեմ կռվում, մենակ է իր տան կտուրը սարքում, հայը իր պատվի զինվորն է արդար, նա է իրական մարդը մեծատան, բնության ջարդար բնույթով արդար, այսքան վիշտ կրած, սիրտը համրացած, սակայն վերստին, ինչպես մի փյունիկ, ցնցվել, հառնել է կրակից մահվան, որ օրը բացվի ճիշտ ժամանակին, գարնան մեջ էլի գարունը ծաղկի, մարդկային ծովի հառաչանքները լույսի մեջ հալվի, որ հայը ապրի ու պիտի ապրի, ինչպես մի փյունիկ աշխարհում Աստծուն ապավինելով։ Անցյալը մեզնից անբաժան է։ Մի բան, որ ոչ կարող ես մեջքիդ գրած քայլել, ոչ էլ կարող ես պոկել քեզնից առանձնացնել։ Այ ցավը դա է։ Լինում են պահեր, որ մտածում ես երանի թե այդ պահը չլիներ կյանքում, բայց երևի այդ պահերն էլ են եղել, որ ուժ են տվել։ Ասենք ուժեղ մարդկանց ուժ են տալիս, իսկ թույլերը երևի չեն դիմանում եւ թողից ներող լինեն, ոչինչ անում են։ Չեն գոյատևում, պարզապես այդ ծանրության տակ, ծանրությունը ուժեղներին կոփում է, թրծում է, բայց հիշողությունը երբեք չի ջնջվում, հիշողություններն են, որ մարդկանց, ասենք, երբեմն խորհում ես, անջատվում աշխարհից։ Դու, որ աշխարհի ուսին ես թիկնել, դու, որ ամեն ինչ քիչ ես հասկանում, դատարկ բաներից գլուխ ես ջարդում ու քեզ հիրավի մեծ մարդ ես կարծում, ամենաշքեղաթոռին բազմել, որպես պաշտոնյա լպիրշ ու գոռոզ, հասարակ մարդուն կոպտորեն ծաղրում, անպատիժ, անսանձ ես համարվում, բոլոր քայլերդ չարով ես գործում, բարին մոռացած դեմքդ կեղծելով, աշխարհը քեզնից երես կթեքի և կործանումդ անշուշտ կլինի, երբ երկինք տանող օրերդ հասնեն, մի պահ մտածիր, ուր ես հասնելու, քայլերդ ծանր են, մեղքերի չափով, թևեր էլ չունես, ինչ ես անելու, կկախվես օդից, կհալվես լույսից, մեղքերի ծովում մարմինդ կայրվի ու քեզ չի փրկի փառքը աթոռիդ, կործանված ես դու քո ծնված օրից։
ցած իջած Աստծո փեշերից ամպոտ, կարոտը եկել, լցվել է տունս, վարդեր ցանելով մտքերիս հաղորդ, խենթ կարոտներին բացել եմ դուռս, երբ աղոթելու ելա լույս ծեքին, սիրտս մրմնջաց մենության ցավից, տիեզերքիս մեջ մենակ փակվեցի, որ բաց հեռանամ այս դառն աշխարից, կյանքի կարոտն ու անամոք ցավը, որտեղ ապրում եմ, այնտեղ է տունս, որ արցունքներիս մեջ է ամփոփել ճակատագրի դառն ավարտումը։ Քեզ բաժին հասած արևն աշխարի, լուր մատաղեցիր հանուն մայր հողիդ, թող հավերժ ապրի փառքը անմահիդ և անունդ սուրբ անմոռանալի։